Ողջույն։ Երևան թդել լրատվական վերլուծական կայքի եթերում խոսքի ազատություն հաղորդումն է։ Ես Սևակ Հակոբյանն եմ, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ Արամ Օրբելյանը, բարձրաց պարոն Օրբելյան։ Բարևություն։ Շնորհակալ եմ հարցազրույցի իրավը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Օրբելյան, դատարանը 3 Աննա Դանիբեկյան նախագահությամբ դատավոր քննարկում էր ձեր երկու միջնորդությունները, մեկը բացասական ավարտ ունեցավ ձեզ համար, երկրորդը ընդհատվեց։ Կարող եք, խնդրում եմ, անդրադառնաք նախ միջնորդություններին։ Մի միջնորդությունը քննարկեց, հետո քանի որ մեկ այլ միջնորդություն կիսատեր մնացել, դա շարունակեցինք, բայց դա չավարտեցինք։ Հիմա առաջին միջնորդությունը, որը քննարկվեց, վերաբերվում էր ընդհանրապես այս գործում այսպես կոչված ուժողների կարգավիճակին։ Ամենաշատ չարչարված հարցերից մեկն է դա։ Նայեք, մի քիչ ավելի խորքից գամ, այս խնդիրը ունի մի քիչ ավելի խորքային էլեմենտ եւ ունի մի քիչ ավելի տեխնիկական իրավական էլեմենտ։ Հիմա խորքային էլեմենտը հետեւյալն է. մարտի 1-ի գործ ձևակերպումը, երբ որ սկզբում ասում էին մարտի 1-ի գործ, մի քանի անգամ բարձրաձայնեցինք, որ մարտի 1-ի գործ ասածը շատ հարաբերական հասկացողություն է։ Մարտի 1-ի դեպքերի, փետրվարի 29-ի, լույս մարտի 1-ի դեպքերի, հետո մարտի 1-ից երեկվա դեպքերի հետ կապված հարուցվել էր գործ զանգվածային անկարգությունների և իշխանության զարգման փորձի համար, հա, ցենց ժամանակին, որին հետո տարբեր գործեր են հարուցվել, միացվել, անջատվել, այդ գործով բազմաթիվ մարդիկ արդեն դատապարտվել են, որոշ մարդկանց մասով նույնիսկ եվրոպական դատարանի որոշումներ կամ որոշ մարդկանց մասով դատապարտվելուց եվրոպական դատարանի որոշումներից հետո էլ վերաբացումներ կան, որոշներով չկան, կա բազմաթիվ, ինքը շատ բազմաշերտ, մեծ ծավալուն գործ է։ Նույնիսկ որ ասում ենք մարտի 1-ի գործ, ստացվում է մի հատ վիճակ, որ տենց ոնց որ ամբողջը բերում ենք մի կացայի մեջ ենք մտցնում։ Իրականում եղել են տարբեր էպիզոդներ, տարբեր դրվագներ, տարբեր հանգամանքներ, սկսած խանութների թալանից, մեքենաների վառելուց, ավարտած բանկվածային անկարգությունների կազմակերպումից, ավարտած այս գործով եւ սրա հետ կապված արդեն այլ մեղադրանքներով, օրինակ չորապատշիչների հետ կապված հետագայում ինչ-որ գործընթացներ եւ այլն։ Այս ամբողջը, եթե մենք փորձում ենք իմի բերել, եւ ստացվում է, որ խնդիրը առաջանում ովքեր են դժողները եւ կան արդյոք դժողներ։ Եվ ինչ էր տեղի ունեցել։ Ուրեմն այս հիմնական գործը, այսպես կոչված, որ ասում են մայր գործ, նման տերմին չկա, ընդունենք այն հիմնական գործը, որից առանձնանում են, հա, գործերը, այնտեղ ինչ որ մարդիկ ճանաչվել են դժող։ Ընդ որում, երբ որ իրենք ճանաչվել են դժող զանգվածային անկարգություններից։ Ու կա դժող ճանաչելու որոշում, եւ կա 260-ից ավել մարդ, ովքեր դժող են ճանաչել, առնվազն են հատորներում, որոնք մենք ունենք, որովհետեւ են մնացած հատորները, ինչպես գիտեք, հլա չի տրամադրվել եւ այդ միջնորդությունը դեռ պիտի քննարկվի։ Ուրեմն այս գործում ինչ որ այս քանակի մի մասն է, այսինքն 100 քանի հոգի դժող են որպես ներգրավել եւ ծանուցվում են որպես դժող գալիս են դատարան։ Մենք բարձրացրեցինք հարց, ասենք այս գործը որ առանձնացվել է, եւ ունենք առանձին քրեական գործ ստացել առանձին համար։ Ձեզ հանձնարարել են այս առանձին համար ստացած գործը վարույթ ընդունել եւ քննել, հա, քննիչին։ Դա տխազը վերահսկողություն է իրականացրել։ Այս մասը առանձնացվել է 4 մեգադրալի նկատմամբ այս ժամանակ, հա, նախագահի եւ մնացածի մասով։ Մենք ասում ենք, այստեղ դուժող ոչ մեկին չեք ճանաչել եւ ոչ մի ձեւ չեք արձանագրել, որ այս մարդիկ, որ դուք կարծում եք, որ դուժվել են զանգվածային անկարգություններից, հանկարծ ինչ որ ձեւ ստացվեց, դուժել են ենթադրել ճամանադրական կարգի տապալումից։ Իսկ կապը չենք տեսնում, չկա որոշում։ Եթե չկա որոշում, այս մարդիկ դուժող չեն։ Այս առաջին թեզիս, հա։ Երկրորդ թեզը՝ ճամանադրական կարգի տապալումից դուժող չի կարող լինել, որովհետեւ տեսականորեն, եթե կա ճամանադրական կարգի տապալում, ապա դուժել է ճամանադրական կարգը, ինչը նշանակում է բոլոր քաղաքացիները կամ բոլոր մարդիկ։ Իսկ այդ դեպքում դուժողի կարգավիճակի խնդիր չի առաջանում։ Ու դատախազությունը ինչ որ արգումենտներ է բերում, որ անմիջական, քանի որ բռնություն ա եղել, բռնությունից այդ մարդիկ են դուժել, բայց այդ արգումենտը չի գործում, որովհետև մենք ճամանադրական կարգի տապալման խնդրում մենք ասում ենք, չկան այդ կապը չենք տեսնում, այսինքն մարդուն դուք ճանաչել եք դուժող զանգվածային անկարգություններից, ու ինչ որ ձև մեզ համար անհասկանալի, չկա որոշում, չկա ինչ որ փաստաթուղթ, մենք տեսնում ենք, որ այս անձը հանկարծ այստեղ հայտնվեց որպես դուժող։ Մենք չենք տեսնում այդ դուժող ինչի է ինքը ճանաչվել, որ մենք կարողանանք հենց մի հատ է գնահատենք, այս անձը դուժող է, դուժող չի, նույնիսկ եթե ընդունենք, որ դատախազության արգումենտը կարա ինչ-որ միտեղ կյանքի կոչվի։ Հա, այս սա էր քննարկման առարկան, ասում ենք չկա որոշում, չի երևում կապը, ընդհանրապես այս հանցագործության դեպքում չի կարող լինել դուժող։ Դատարանը գնահատեց, որ չէ, այս մարդիկ այս պահին դեռևս կշարունակեն լինել դուժող եւ համապատասխանաբար կարող են ներկայանալ։ Հիմա հետագա քայլերում արդեն կհասկանանք, ուր են
մնացած մոտավորապես 160 հոգին, ովքեր էլ դժող են եղել, որովհետև կրկնում եմ, եթե լիներ որոշումներ, որտեղ երևար ինչի են այս մարդիկ ենթադրվում, որ դժող են, եւ ինչ որ ձևով առանձնացվել, մենք ինչ որ բան այս համար հասկանալի կլիներ։ Ընդհանրապես այս դատավարության շրջանակներում չպատճառաբանված որոշումների, ընդհանրապես չպատճառաբանված, չհիմնավորված կամ բացակայող որոշումների մեծ ծավալ կա, եւ այս համար այդ հարցը, որ բարձրացնում ենք, ինքնանպատակ չի, ուղղակի խնդիրը նրանում չի, որ մենք ասենք, այստեղ խնդիր կա, խնդիր կա։ Իրականում այդ որոշումները պետք է լինեն, որպեսզի պաշտպանողն էլ կարողանա պաշտպանվի, հիմնավորի, ցույց տա այդ որոշումների սնանկությունը։ Բայց երբ որ որոշում չկա, ասենք աբստրակտ ալինում քննարկումը, համոզված եմ, որ երեկվա մեր բանավեճը կամ դրա նախորդող բանավեճը քաղաքացիների մեծ մասը, որ լսես, դեռ շատ ընդհանրական էր, շատ իրավական էր, բայց փաստացի չկան այդ որոշումները, իսկ այդ որոշումների բացակայությունը պետք է հիմք լիներ ուղղակիորեն, որպեսզի այդ անձինք այս գործով չլնեին դժող, առանձնացված առանձին քրեական գործով։ Իրենք ասեն, մայր գործում քանի որ կան, ստեղ էլ կան, չէ՞, մենք չի կարա լինի, որտեղ լրիվ ուրիշ մեղադրանքով, լրիվ ուրիշ հանցագործ։ Դա այստեղ օրինակ այդ զոհերի մասին, անկարգությունների մասին խոսք չկա այդ դեպքում, դժողները ինչու պետք է լինեն։ Հենց ուղղակի օրինակ հենց այդ խնդիրն է բարձրացվել, կրկնեմ, որ ուղղակիորեն դատարանում եւ մեղադրող դատախազը հաստատեց երեկվա մասին չի նախկինում, եւ քննության ժամանակ հատուկ քննչական ծառայության պետն է մի քանի անգամ հաստատել, որ գործը մահերի մասին չի։ Այսինքն խոսքը չի գնում 10 զոհերի մահվան հանգամանքների մասին։ Իսկ եթե այդ հանգամանքները պարզ չեն, չի կարող լինել հանցագործությունից դժողի կարգավիճակ, որտեղ եթե չգիտենք այդ մարդիկ ինչ հանգամանքներում են մահացել, իսկ դրանք կարող են լինել տարբեր։ Քննարկել, որ մահացել են այս պատճառով կամ այն պատճառով եւ հետեւաբար դժող են, չի կարող ըստ էության այս առանձնացված մասում լինել, բայց կրկնեմ, եթե լիներ որոշումներ, որտեղ կհիմնավորեր, որ մենք կարծում ենք, որ այս պատճառով այս խմբից 200 քանիսից 100-ը պետք է լինեն դժող այս առանձնացված մասում, եւ հետեւաբար մենք այս ամեն մեկին այս մասով առանձնացնում ենք որպես դժող, մեզ համար գոնե ինչ-որ անկալելի կլներ, ուրիշ բան, որ մենք կարողա չհամաձայնվենք եւ այդ հարցը բարձրացնենք արդեն այլ կոնտեքստում ցույց տալով այդ անձանց դժող չլինելու հանգամանքը, բայց ըստ էության չկա ուղղակի կամայական կերպով առնվազն որոշումների ցածաբխում, իսկ պետության ցանկացած կամայական գործողությունը ըստ էության ապօրինի է, կամայական կերպով ընտրվել է սրանցից 100 քանի հոգի։ Պարոն Ռոբերտ, հիմա ինչով է դուժելու, այսպես ասեմ, դատավարությունը, դատավարական այդ կողմերից մեկի, մասնակիցներից մեկի մի քանի հոգու չներկայանալու արդյունքում դուժելու է, թե չի դուժելու գործընթացը։ Չէ, նայեք, ըստ էության դուժողների ներկայացուցիչները արձանագրեցին մեզնից մի օր առաջ, շուտ չգիտեմ ինչի, ինչ-ինչ պատճառներով, չեմ ուզում խորանալ, կարծոք այլ օրակարգ չկա, այլ օրակարգ կա, այլ հարցեր չկա, այլ հարցեր, բայց ըստ էության իրենք արձանագրեցին, որ քննությունը կապ չունի իրենց հետ եւ ընդհանրապես էֆեկտիվ չի աշխատում։ Հիմա մի տեսակետից ցա դիտեմ, որպես հնարավոր ճնշում դատարանի վրա, չեմ ուզում այս մասով քննարկել, հիմա իրենց իրավունքն է ասուլիս անել եւ դիրքորոշում հայտնել։ Իրենք իրավունք ունեն ներկա լինել եւ ներկա չլինել դատավարությանը, դժողի մասնակցությունը պարտադիր չի դատավարության ընթացքում, ի տարբերություն մնացած մասնակիցների դեպքում, եւ հետեւաբար հիմա իրենց ընտրելու խնդիրն է, կցանկանան ներկայանան, չեն ցանկանա չեն ներկայանա։ Հիմա ասել են չեն ներկայանալու, խնդրեմ, իրենց իրավունքն է, կարող են չներկայանալ։ Պատճառաբանությունները, որոնք իրենք բերում են, հա, մասնակիորեն համընկնում այն նրա հետ, որ աս ընդդում են, որ իրենք դժող չեն, այսինքն իրենք ասում են, մեր մահերի հետ կապ չունի այս գործը, այն մնացած մասով իմ կարծիքով այդքան էլ, ու չասեմ հիմնավոր չեն, բայց այս գործին չպետքա դա հիմք հանդիսանա, որպեսզի դու քո վստահորդին կամ քո պաշտպանյալին այդ իրավական օգնությունը ցույց տաս կամ ցույց չտաս։ Դատավարությունը դանդաղ է գնում, թե արագ է գնում, դա հիմք չի, որ ես ասես, ես գնում եմ դատարան, թե չեմ գնում դատարան։ Մենք դատավարությունը դանդաղ գնում, մենք գնում ենք դատարան։ Ես մի չեմ ասում, ես չեմ գալու դատարան, որովհետեւ դատավարը։ Տեսեք, պարոն Օրբելյան, ենք ասում են, դա թատրոն է, դա ֆարս է, դա թանկարժեք, դա մի խոսքով, հիմա ես ուզում հասկանալ, ով է ապահովում այդ թատրոնը, ով է այնպես անում, որ այդտեղ թատրոն լինի, որովհետեւ մենք տեսնում ենք, օրինակ, հիմա ես իմ տպավորությունները ներկայացնեմ, չէ՞, դատավորը հարց է տալիս դուժողներին ցանկացած միջնորդության քննարկման վերջում, ինչ որ փուլում հարց է տալիս դուժողներին փաստաբաններին, փաստաբանները խոսում են, չեմ խորանում դրա մեջ, դուժողները անմեղության կանխավարկածի խախտում, վիրավորանքներ եւ այլ եւ այլն, եւ դատավորն էլ հանգիստ թողում է, որ այն սրտյուզած ասեն, որը կապ չունի այդ միջնորդության հետ, հիմա ով է շոու ապահովում այդտեղ։ Իմ կարծիքով ես
կորելացիա կարամ տեսնեմ, ինչ որ դատավորը ինչ որ մի պահի սկսում է թույլ չտալ, այսինքն ամենասկզբում, եթե դատավարությունը հիշենք, ու խոսքը չի գնում միայն տիկին Դանիբեկյանի նախագահության դատավարությամբ, առաջին անգամ շատ ինտենսիվ դժողները խոսել են Արմեն Դանելյանի վերակնդիր դատարանի նիստում, որտեղ խոսել են ամեն ինչի մասին, բացի կալանքի հարցից, ինչը քննարկվում էր, խորին հարգանքով զոհվածների հիշատակի նկատմամբ, բայց այնտեղ խոսվեց հնարավոր ամեն ինչի մասին, բայց չխոսվեց կալանքի օրենդրությամբ սահմանված անհրաժեշտությունից։ Ուրեմն տիկին Դանիբեկյանի նախագահությամբ ինչ որ մի պահի, երբ որ մենք առարկում ենք, ինչ որտեղ ընդհատվում է, անընդհատ իրենք փորձում են այդ հարցը բարձրացնել, անընդհատ քննարկում են այլ հարցեր, անընդհատ դուրս են գալիս են հարցի քննարկման շրջանակներից, ինչը քննարկվում է, մենք անընդհատ առարկում ենք ինչ որ մի պահից սկսած, այդ պահից սկսած տիկին Դանիբեկյանը որպես կանոն չի թողնում խոսել, և սա կարող նույնպես պատասխան լինի դրան, որ ինչի չեք թողնում մենք այդ մեր ուզած թեմայով խոսենք, այլ ոչ թե անթեմայով։ Հիմա ես չեմ ուզում շատ քննարկեմ երրորդ անձանց մոտիվները, ցանկությունները, ինչ են իրենք մասնակցում, թե չեն մասնակցում։ Եթե կմասնակցեն, դիրքորոշում կբերեն դատարանում, ուրախ կլինեն դրա քննարկման առարկա դարձնել և քննարկել և դատարանում և ԶԼՄ-ներով և հանրության համար, հա, բայց ինչի են իրենք որոշել մասնակցել թե չմասնակցել, կա արդյոք թաքնված օրակարգ, չկա թաքնված օրակարգ, արդյոք իրենք ունեն այլ մոտիվներ, չունեն այլ մոտիվներ, փորձում են ճնշել դատարանին, չեն փորձում ճնշել դատարանին, փորձում են ներազդել դատաիրավական բարեփոխումների վրա, չեն փորձում, միլիոնատ հարց կարա լինի, ունեմ ես իմ որոշակի ենթադրությունները, բայց քանի որ նրանք իմ ենթադրությունների մակարդակում են, ես հեռուստադիտողներին կամ ինտերնետ դիտողներին չեմ ցանկանում դա ոչ տիպել հրամցնել, դրա համար ես դրան չեմ անդրադառնալ, առավել ևս որ դրա հիմնավոր ուղղապատճառներ չեմ կարողանալ։ Մեծամտություն կան որոշակի կասկածներ, մարդիկ մի քանի ամիս առաջ ասում էին Դանիբեկյան հերոս, հիմա ասում են այդ մի դատավոր չի կարող քննել այս գործը։ Չեմ ուզում քննարկեմ ինչի են որոշել դատարան չգալ, ասում եմ միլիոն պատճառ կարա լինի, ես ունեմ որոշակի ենթադրություններ, ինչի հետ է պայմանավորված այս ամեն ինչը, բայց քանի որ ես չեմ կարողանալ իմ ասածը հետո հստակ ապացույցներով ապացուցել, չեմ ցանկանա հիմա դիրքորոշում հայտնել, հետո էլ ստիպված լինեմ կամ ստիպված չլինեմ։ Գան չգան մեկ է։ Իրենց իրանքն է, ցանկանում են գան, կարող են գան, չեն ցանկանում գան, թող չգան։ Պարոն Օրբելյան, երկրորդ միջնորդությունից երկրորդ նախագահի գույքի վրա դրած արգելանքի վերացման, չէ՞, վերաբերյալ դրա մասին ինչ դրմփակ անցավ, չգիտենք ինչ եղավ, բայց դրմփակի մասին չեմ անդրադառնա, որովհետև այնտեղ դրմփակի պատճառը այն էր, որ ներկայացվում էր որոշակի անձնական բանկային կամ պաշտպանվող այլ գաղտնիք պարունակող տեղեկություն պարունակող գործընթաց, դա է օրենքի հիմքը, և այդ հիմքով անցել դրմփակի և դրմփակ քննարկվել։ Հիմա ինչ ա եղել դրմփակում, չեմ քննարկի, ընդամենը հետևյալն է։ Ինչքան էլ բավականին զավեշտալի դեպք առաջացել, որովհետև ըստ էության, միջև գործը դատարան ուղարկվել է, այսինքն նախաքննության ընթացքում բողոքարկվել է քննիչի որոշումը պարոն Քոչարյանի գույքի վրա արգելանք դնելու վրա։ Տարօրինակ զուգադիպությամբ տիկին Աննա Դանիբեկյանը, չլինելով գործը քննող դատավոր, ուղղակի բողոք քննող դատավոր որպես որոշում է ընդունել, որ պարոն Քոչարյանի գույքի նկատմամբ արգելանքը ապօրինի է, բայց միջև այդ գործը հասել, ձգձգվել, հասել այն պահին, որ տիկին Դանիբեկյանը որոշում է ընդունել, գործը արդեն եղել է ուղարկված դատարան և եղել է Դավիթ Գրիգորյանի մոտ, հլը դեռ տիկին Դանիբեկյանը ուղարկված չի եղել։ Տիկին Դանիբեկյանը ասել է, քանի որ գործը արդեն դատարանում է, ես ճիշտ է, պետք է որոշում կայացնեմ, բայց ես չեմ կարող պարտավորեցնեմ այլ դատավորի, որ արգելանքի ցանի։ Ես ընդամենը արձանագրում եմ, որ կա իրավունքի խախտում։ Վերացնելը արդեն այն դատավորի խնդիրն է, որտեղ ունենք երկու դեպք։ Երբ որ նախաքննությունն է, դատարանը պարտավորեցնում է վերացնել խախտումը, եթե արդեն դատարանում է, այս գործը հասել է դատարան, դատարանը արձանագրում է, արդեն այս դատարանը պիտի իրագործի։ Նենց է ստացվել, որ այդ գործը նորից պետատվել է, էլի իր մոտ է ընկել։ Հիմա մենք եկել ենք ասում Տիկին Դանիբեկյան, այն ժամանակ որպես այլ դատարան վերահսկողության կարգով ստուգել եք և ասել եք քննիչի արգելանք դնելու որոշումը ապօրինի է, չենք հասցրել ստիպել քննիչին հանել, որտեղ գործը հասել է դատարան, հիմա դուք եք այդ դատավորը, խնդրեմ հանեք այդ արգելանքը, այսքան ժամանակ ու այսքան ժամանակը խոսքը գնում է արդեն տարուց ավել, արգելանքը ապօրինի դրված է պարոն Քոչարյանի գույքի վրա։ Ըստ էության նախկինում արդեն դիրքորոշում հայտնել է դատավորը։ Նույն նախկինում հայտնել է շատ հարաբերական հասկացողությունը, այո, որպես վերահսկողության ժամանակ ունենք ուժի մեջ մտած դատական ակտ, կարևոր ասեմ, բողոքարկվել է և երաստիճան համակարգում ուժի մեջ է մնացել, այսինքն նենց չի, որ ես այցանով պրծանկա չեմ գնացել, վերակնդիր բողոքարկումների արդյունքում որոշումը մնացել է վերջնական և ուժի մեջ, դատարանը ունի մի հատ գործողություն, որոշում ընդունի արգելանքից անելու, ուրիշ գործողություն անելու իրավունք չունի, հակառակ դեպքում կստացվի նախկին ընդունած որոշումը,
ապօրինի է եղել կամ հակասում է դրան, ընդ որում դա միայն իր որոշումը չի եղել, վերադասը հետո ուժի մեջ է թողել։ Հիմա անդրադառնալով այս հարցին, դատարանը այն ժամանակ կասեցրել էր, որովհետև իրեն անհրաժեշտ էր ինչ-որ հանգամանքներ պարզել գույքի ծավալի մասին, ներկայացրել ենք։ Սա ուղղակի մենք նաև ֆիքսեցինք դատական լիստի ժամանակ, մեր խնդիրը ինչի՞, որ սահմանապակ պահվի, քիչ պահվի, ասել ենք չէ, հարգելի դատարան, դուք ունեք մի հնարավոր պարտավորություն հանել կալանքը, մնացածը դուք պահանջել եք, մենք ձեզ ներկայացնում ենք, այսինքն սա նաև ցույց է տալիս, որ դատարանի պահանջները անկախ դրանից մենք համաձայն ենք, համաձայն չենք, կատարում ենք, որովհետև գտնում ենք, որ դատավարությունը ինչքան էլ լինի լուրջ, ոչ լուրջ, վարս, ոչ վարս, ինքը դատավարությունը եւ դատավարության շրջանակներում, եթե գործողությունները պահանջվել են կամ պետքա բողոքարկվի կամ կատարվի, մենք կատարել ենք, որպեսզի դատարանը հնարավորություն ունենա որոշում ընդունել հնարավորինս ծանր ժամկետում։ Պան Ռոբերտ, տեսեք, նիստը ավարտվեց, հաջորդը տեղի կունենա 1 շաբաթից։ Հիմա ամենա այս չարչրված էլի հարցերից մեկը դատական նիստերը ձգձգելու։ Հիմա մեկ ժողովրդի կողմն է ասում, որ ձգձգվում է։ Հիմա մեկ ազգային ժողովի պատգամավորն է դատախազին գլխավոր ասում, ինչու եք թողում, որ Քոչարյանի փաստաբանները խոսեն, ինչ ուզում են, միջնորդություն ներկայացնեն, ավելի ճիշտ, եւ դատականիստը ձգձգքի։ Մեկ արտադատության նախարարն է էլի ասում, որ նիստերը, մի խոսքով, հիմա այդ ձգձգելու թեման եկեք վերջով անդրադառնանք, լավ, ինչու է նիստերը ձգձգում։ Լավ առաջարկ ունեմ, մի հատ բերեք մի անգամից, չգիտեմ, օրենք փոխենք, սահմանադրություն փոխենք, մեջը գրենք, որ պարոն Քոչարյանը պիտի կալանավորվի, դատական նիստ չի լինելու, ոչ մի սահմանադրական երաշխիք չեք տալիս, ավարտենք։ Ինչա նշանակում ձգձգել, չէ ձգձգել։ Գույցն ունի սահմանադրական միջազգային պայմանագրերով նախատեսված արդարդատականության երաշխիք, գոյություն ունի դատավարության փուլայնություն, գոյություն ունի դատական պրոցես, դատարանի տարբեր փուլերում կատարվող տարբեր գործողություններ, միջնորդություն, այս փուլը կոչվում է միջնորդությունների հարուցման փուլ, միջնորդությունները դատարանում դրված են, դատարանը հերթով քննում այդ միջնորդությունները, մանրակրկիտ ենք ներկայացնում, դա մեր իրավունքն է, որովհետև մանրակրկիտ չներկայացնենք, հետո դուք ասեն ինչի՞ չեք մանրակրկիտ ներկայացրել, այս արգումենտը լավ չասեցիք, որ ասեք մենք ուրիշ ձև կհասկանանք, կրկնում ենք, ոչ, որովհետև կա ինչ-որ դատարանի կողմից սահմանված կարգ, այդ կարգով են առաջ են գնում, եթե նկատել եք, արդեն մի քանի ամիս է դատարանը բանի վերջին այդ ելույթների հայտարարությունների համար նույնի ժամանակն է սահմանափակում, այն ժամանակում տեղավորվում են, ունենք 5 րոպե, 10 րոպե, 15 րոպե, 1 րոպե, նենց չի, որ նենց ամեն անգամ կես ժամ ամեն մեկը խոսում է, միջնորդությունը ներկայացնում ենք երկար կամ կարճ, դա մեր իրավունքն է, որ ներկայացնելու ենք անկան երկար, ինչքան անհրաժեշտ է մանրակրկիտ ներկայացնելու համար միջնորդության հիմքերը, կրկնում եմ, չկա տենց, որ միջնորդությունը կարդանք, հետո ասենք մի հատ էլ պասեք նորից, կարդանք, հետո մի հատ էլ երրորդ անգամ կարդանք, բոլոր միջնորդությունները ունեն տրամաբանական կառուցվածք, տրամաբանական կառուցվածքի մեջ ներկայացված են ապացույցները, ներկայացված է միջազգային փորձը, նկատի ունեմ մարդիր անգամ եվրոպական կոնվենցիայի համապատասխան նախադեպերը, մեր սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումները, իրավական վերլուծությունը, այսինքն ինքը փաստաթուղթը, որը պետք է ներկայացվի, կրկնում եմ, եթե այտենց ուզում ենք, որ դատավարություն չլինի, հնարավորություն կա, այդ տրոյկաների մասով վերադառնում ենք, որոշում ենք, որ դատավարություն չի լինում, ուղղակի կալանավորում են միանգամից փաստաբաններին էլ հետը, միանգամից բոլորին, ով որ քննադատում է կառավարությանը, իրանց էլ հետը, կարամ, եթե դեմ չեք, ձեզ էլ հետը ավելացնեմ, բայց երբ որ նախարարն ինքն է օրինակ ասում, որ ձգձգվում է անհարկիվան, դա ավելի շատ ցուցում չէ, ճնշում չէ, ես ինձ ասեմ, նախարարը իր տպավորությունն է ասել, ես հույս ունեմ, որ նախարարը զբաղված է արդարադատության ոլորտի բարեփոխումներով եւ ամեն 3 շաբթի ամբողջ օրը չի նայում մեր դատավարությունը կամ ինչ չի անում, իսկ եթե ինքը ամեն 3 շաբթի չի նայում մեր դատավարությունը, կարծում եմ ինքը չի դիտապետում ամբողջական տեղեկատվությանը, որպեսզի գնահատի միտում կա թե չէ։ Վերադառնալով մեր հարցին, մենք նույնպես տեսնում ենք, որ խնդիր կա դատավարության տեղողության հետ, եւ մենք այդ խնդիրը բազմաթիվ անգամ վարձացրել ենք, մենք էլ հիմա կարող ասենք, միտում ենք տեսնում կամ միտում չենք տեսնում, երբ որ այդ նույն մարդիկ, շատ կարևոր է, կրկնակի ստանդարտները շատ սկզբունքային խնդիր են, հա, պետք է այն մարդիկ, ովքեր հաջորդ անգամ կասեն, որ մենք տեսնում ենք միտում, խնդրում եմ կրկնակի ստանդարտները հիշեցրեք, այնիվ որ պարոն Քոչարյանը կալանքի տակ էր, եւ դատավորը 2 ամիս արձակուրդ եւ բուժում էր ասում, ոչ մեկ չասեց, միտում ենք տեսնում, որ պրոցեսը դանդաղում է, երբ որ երկար արձակուրդներ են գնում, երբ որ առողջական խնդիրների պայմանավորված ձգձգվում է, երբ որ պրոցեսը ալինում, միանգամից լալերի նորմալ է, մանավանդ կրկնում եմ, երբ որ երկրորդ նախագահ կալանքի տակ է, երբ որ հանկարծ կալանքի տակ չի, ազատության մեջ է, մենք տեսնում ենք մեր դատավարական հակառակորդների, մեղադրող կողմի, տվյալ դեպքում տուժողների իրական ցանկությունը, այսինքն միտինգներ է անում, քաղաքական գործընթաց է անում, մի անգամ նախաքննության փուլում դատաբանը քննիչ ասեց, թե հոդվածներ է գրում, ինտերվյուներ է անում, քաղաքական ակտիվությունը, հենց այն ինչ որ բարձրաձայնում ենք մենք այսքան ժամանակ, ասում ենք հենց որ այս մարդուն ուզում եք փակեք, որպեսզի քաղաքական ակտիվությունը իրա սահմանափակեք,
Ինչքան էլ կրկնեք, ինքը կարող է վերադառնալ, թե չի կարող վերադառնալ, ես չեմ ուզում գնահատեմ պարոն Քոչարյանի քաղաքական քաղաքականության հնարավոր արդյունքները, դա իմ գնահատելու հարցը, դրա համար կան քաղաքագետներ, իրենք են գնահատում։ Ես ասում եմ, որ եթե դուք որոշակի մարդիկ ուզում են, որ մարդը կալանավորված լինի, որովհետև ինքը հանդիպումներ է ունենում, միտինգներ է կազմակերպում, ասում հեղափոխ։ Բայց նման տեսակետ նաև հնչել է, որովհետև նա ակտիվություն է ցուցաբերում։ Դուք ասում եք, հնչել է, դրա համար եմ ասում, ես չեմ ասում, չի ասել, ես իմ մեջի չեմ վերում, ես ասում եմ հենց տեսակետները։ Մենք դա ասում ենք վաղուց, ասում եմ, նախաքննության փուլում այդ քննիչները ասել, հիմա մենք տեսնում ենք դժողի ներկայացուցիչները, այսինքն մենք տեսնում ենք, որ կալանավորման նպատակները միջև հիմա չի եղել կալանավորումը, այն ինչ որ նախատեսված օրենքով, այսինքն չխոչընդոտելը։ Ալերին ակնհայտորեն մարդուն մեկուսացնելը։ Ինչը ակնհայտորեն հակասում է Եվրոպական կոնվենցիայի սահմանադրության եւ քրեական դատավարության նորմերին։ Հիմա վերադառնալով ավելին, հա, մենք գտնում ենք, որ այդ դատավարությունը շատ ազգծվել։ Այս դատավարությունը պետք է ավարտված լինի դեռևս տարուկես, եթե ոչ երկու տարի առաջ։ Ընդորը մի քանի անգամ ենք այս գործը մենք ըստեյության հաղթել, ամեն անգամ ինչ որ մեր բանը մտածել, դա ինչ որ բանը մոգոնել վերականգնել։ Բերեք մենք հերթով նայենք, էլի հետո։ Ճույց տվեք մի հատ նորմալ երկիր։ Մի հատիկ, որտեղ երկրի կառավարության ղեկավարը քնչական ծառայություններից մեկի ղեկավարը, հատուկ քնչական ծառայության ղեկավարը, այն մարմինը, ով որ քնչական գործողություն անում քրեական գործով, հատուկ ծառայության ղեկավարը, ԱԱՀ տնօրենը, իրար հետ հեռախոսով խոսում են նրա մասին, որ ես դատավորին ասել եմ, ուզես չուզես կալանքը պիտի տաս, ու դրանից հետո այդ գործը շարունակվի, բաց առվում է։ Ես էլ խոսում եմ ամերիկացի գործընկերներից մեկի հետ, ասես դե մեր մոտ էլ կարա լինի, այտենց կախված քաղաքական կոնյունկտուրա, չգիտեմ ինչ, ասես դες մոտ հնարավոր է լինի, ասենք ֆեբրուարի կամ ազգային անվտանգության է ծառայությանը, պետի կամ ցերուի, հա, ասենց բանի ու նախագահի զրույց, որտեղ խոսեն, որ դատավորին ասել եմ ուզես չուզես պիտի տաս, ու այդ մարդը դրանից հետո իմպիչմենտ, քրեական գործ, ու այդ քրեական գործը շարունակ բացառվում է։ Այսինքն կարա լինի տարբեր խախտումներ, կարա իդեալական չլինի իրավական համակարգը Ղարաբաղ ունենա։ Առաջին կետ, հա, մենք անընդհատ մոռանում ենք, բայց շատ կարևոր կետ է, երբ որ մենք այնտեղ ասում ենք, մենք դժոխ ճանաչի, ոնց որ չեն ճանաչում, այդտեղ տեսնում ենք, որ դժոխ ճանաչելու որոշում չկա, բայց մարդիկ մասնակցում են։ Հաջորդ կետը, համարադրական դատարանը ասում է, ժողովուրդ ջան, մեր նորմը, որի հիմա վրա մարդուն կարանք եք տալիս, եւ ընդհանրապես գործը շարունակում եք, հակասահմանադրականը, որովհետեւ անձեռնմխելիության ինստիտուտի անդրադառնալու կառուցակարգ չի պարունակում։ Ասում են, այդ ձեզ չի վերաբերվում, չի կարա համանադրական դատարանի որոշումը լինի անհատական բողոքով, այսինքն որպեսի մարդը դիմի ընդեղ, պետք է իրան վերաբերվի, ու համանադրական դատարանն ասում է վերաբերվում, ու ասեն թե ձեր գործին չի վերաբերվում։ Միջև էլ դեռևս Ազարյանի որոշումն է եղել անձեռնմխելիության հետ կապված, հա, որ ասել է տվյալ դեպքում ես տեսնում եմ անձեռնմխելիություն, վճռաբեք դատարանը ինչքան էլ դեր ցուրտ կարծիք կա հասարակության մեջ, այդ խնդիրը չի լուծել, ինքն ընդամենը ֆորմուլա է տվել, այդ ֆորմուլայով էլ է անձեռնմխելիության հարցը նույնպես լուծվում, երբ որ մենք համադրում ենք, որ չի կարա դատարանը ասի, որ դա այս փուլում, նախաքննության փուլում կամ քննության փուլում միջև դատավճիռ իրավունք չունի ասի, որ ես կարծում եմ, որ անձը գործել է անձնական շահագրգռվածությունից, խմբայի շահերից ելնելով, նա մեղության կանխավարկածի խախտում կլինի։ Այդ երկրորդ, ուրեմն ունեմ դատական վճիռ, դատարանի որոշում, որով հաստատվել է պարոն Քոչարյանի ամեղության կանխավարկածի խախտումը, չեմ ասում եմ բազմաթիվ դեպքերը, որոնք տեղի են ունենում, որոնք ուղղակի ակնհայտ է, դատական ակտով հաստատված ամեղության կանխավարկածի խախտում ունենք, ուրեմն ամեղության կանխավարկածի խախտմամբ իրականացված քննությունը ունենում է 0 հետևանք, չի կարա դրա արդյունքում մարդ դատապարտվի։ Իսկ ամեղության կանխավարկածը խախտվել է հատուկ քննչական ծառայության պետի կողմից առնվազն ամենասկզբում, հենց այս գործի շրջանակներում։ Այսինքն ոչ թե այդպես աբստրակտ ինչ-որ բան են ասել, այլ կոնկրետ, այսինքն երևում է, որ այս գործը եղել է ուղղված քննված։ Ուղղված այն իմաստով, որ քննությունը ոչ թե եղել է պարզել ճշմարտությունը, գտնել մեղավորներին պատասխանատվության ենթարկել, այլ ոչ, եղել է նշանակված մեղավոր եւ այդ նշանակված մեղավորի մեղադրելու համար գործընթացը շարունակվում է։ Այսինքն թե բոլոր փուլերում խախտվում են իրավունքները, բոլոր փուլերում են նախաքննությունից սկսած, այս մինչև հիմա ամենտեղ բոլոր ակցիաներում խախտում են, դա ի՞նչ է նշանակում։ Էսա մի մասն է։ Հիմա վերադառնանք Դավիթ Գրիգորյանը վերցրել է հոդվածը, ասել է Ժորժ ջան, այս հոդվածը հակասահմանադրական է։ Հիմա ասենք քննարկում են, որ դատարանները պիտի կարողանա սահմանադրականության հարցեր քննարկեն։ Դավիթ Գրիգորյանը քննարկել է, ասել է այս հոդվածը հակասահմանադրական է։ Ինչի՞, շատ բարձր պատճառով, որ կարդում եմ, դատավոր եմ, կրթություն ունեմ, այսքան տարի աշխատել եմ, չեմ հասկանում ինչա գրած։ Չեմ հասկանում ոչ թե տեքստի առումով, այլ ինձ համար պարզ չի, սա սրա պարունակությունը ինչա, այսինքն արդյոք սա ենթադրում է, ինչա նշանակում փաստացի վերացնել, իրավական համակարգում գործողությունը դադարեցնել, դա փաստացի է թե իրավական է,
de facto de jure միշտ հակադրվում է իրար, ասես մեր փաստացին խոսում է իրավական համակարգում, ասես չեմ հասկանում ինչա գրած, ասես ամնադրական դատարան, մտածես դու հասկանում ես թե չէ, կարող է ես եմ վատ դատավոր, մեր դու նայ, օ մենք տեսնում ենք կրկին ամնադրական դատարանը պետք է ցրել, պետք է շատ արագ մի գիշերում անել ամնադրական բարեփոխում, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում համոզված եմ բնակչության 100% էլ կարող է մի 5 հոգի տեղյակ չեն ուղղակի process-ին, համոզված են, որ ճարտարապետական դատարանը ծրվել է որպեսի Քոչարյանի գործով չլինի որոշում։ Մենք ոչ մեկ չգիտի ինչ որոշում է, կառավարությունը արդեն գիտի, որ իրենց դեմ որոշում է, ինչի որովհետև ակնհայտ է, որ ուրիշ որոշում չի կարա լինի։ Որովհետև Վենետիկի հանձնաժողովի դղարտիկը, որ նայում ենք, ակնհայտ է ինչ որոշում ալնելը։ Մի երի խորհրդատվական կարծիքը ստանում ենք, տեսնում ենք ինչ որոշում է։ Այսինքն հենց որ եկա Վենետիկի կարծիքը, որը ակնհայտ պարադարձրեց ինչա տեղ ունենում, շատ արագ մի գիշերում սահմանադրություն ենք փոխում, այն էլ ոնց ենք փոխում, այսինքն գործընկերներս իրավաբանները արդեն մի քանի օրա քննարկում են այս թեման, եթե ոչ սկզբից։ Պարոն Օրբելյան, ավարտեմ այստեղ, հա, մի բառել ու ձեր վերջին միտքը, այս բազմաթիվ խախտումները նշանակում է մի բան, այս գործը այլ ապագա չունի, այս գործը չի կարա ունենա որևէ ապագա, այս գործը պիտի կարճված լինի արդեն։ Սա որ մենք Անադանեբեկյանին ասում ենք, այս հետադարձ ուժ ունի այս հոդվածը, որովհետև 2009-ին էլ են գտել, որ հետադարձ ունի, ասում արա այս ապացույցները հետազոտեմ, հետո կհասկանամ ունի թե չէ։ Այստեղ ապացույցներ հետազոտելու խնդիր չկա, ինքը պարտավոր է հիմա քննարկել եւ տեսնել, որ այս գործը պետք է կարճվի, այսինքն այս ամբողջը մի բան է նշանակում, որ այս գործը պիտի կարճվի օր առաջ։ Բայց այդ բոլոր խախտումներից հետո մենք տեսնում ենք իշքան լավ, այսպես ասեմ, կարիերային անում քննիչից մինչև դատախազ։ Այս խախտումը ընդհանրապես մի քանի օրվա տարբերությամբ այդ մեղադրող դատախազներ չէ, մեկը դարձավ դատախազ տեղակալ գլխավոր, մեկը մարզի դատախազ։ Նայեք, հետևյալն է խնդիրը։ Այս գնահատականները իրավական այս process-ներին տրվելու են։ Հիմա ինչ գործիքակազմով կլինի, անցումային արդարադատության, ծովորական կլասիկ արդարադատության, թե այլ գործընթացների մեջ, այս կոնկրետ գործընթացներում ովքեր ինչ մեղավորության աստիճան ունեն, ինչ որ մի փուլում տրվելու է։ Այն որ մեզ տրվել է, մի հասկացեք, որ ասում եմ, հաջորդ տարի է տրվելու, թե 10 տարի հետո է տրվելու, որովհետև այս process-ները ինչ այսօր տեղի ա ունենում Հայաստանում դատա իրավական համակարգի հետ կապված կոնկրետ գործերով, կոնկրետ process-ներով եւ ավելի abstract դատավորների նկատմամբ քրեական գործ արուցել, հետո պարզվի, որ սխալ քրեական գործ էր, բայց գործը դատավորից վերցրեցինք, սահմանադրական դատարան ծրել, ինչ որ դատավորներ փակել, թե չկա Դավիթ Գրիգորյանից վերցրեց գործը, հետո գործի իրան նկատմամբ։ Ու դրանք չեմ ցանկանա հիմա անդրադառնալ, հետո դրան կանդրադառնանք, երբ որ ժամանակը կգա, բայց դատարանների շրջափակում, երբ որ այդ դրսի գործընկերներին ասում եմ, դե վարչապետը ասել դատարանները պիտի շրջափակենք, ասում եմ, այսինքն ասում դե ասեց, որ մարդիկ դուրս եկեք, դատարանի դռները փակեք, ասես կաղնեք, մի թողեք դատավորները դուրս գան, ասում ո՞նց։ Ասում դե ո՞նց չգիտեմ, ո՞նց կարան, էլի կաղնեն չթողնեն։ Ասում ո՞նց դից արեցին, ասում դե մերկու դատավոր հրեցին, մեկը ընկավ, չթողեցին։ Ասում բա ոստիկանություն, ասում դե ոստիկանությունն էլ ասեց ինքնաբուխ ժողովա, չգիտեմ, հավաքա։ Ո՞նց ասեմ, այդ ասում մարդիկ դες չեն հավատում, միչև ես վիդեո չեմ ճիշտ տալիս։ Ասում դե կատակ ես անում երևի, ես մտեմ մանանհնար է։ Ու ասում վարչապետը շարունակում է պաշտոնավարել գործադիրում ու ազգային ժողովն ոչ իման։ Չկա, ասում, հա, դե սա, սա ես այդ քաղաքական process-ներին չեմ ուզում խառնում, բայց իրավաբանորեն ակնհայտ արդար դատաքննության իրավունքի խախտում։ Անկախ դատարանի հնարավոր ոչնչացման ուղղված գործողություն, որովհետև բլանկետային process-ը տեղի ունենում, մենք կարանք շատ հանգիստ կորելացիան տեսնենք։ Պարոն Քոչարյանի գործով ցանկացած որոշում, որը տեղի ունի շորտեն շրջադարձային որոշում, անմիջապես հետևում է գործողություններ։ Ու մոտավորապես մեսիջերը ասենք, ասենք, հա, այդ հղումը հետևյալն է։ Դուք պիտի հասկանաք, ինչ է ուզում ժողովուրդը, մենք դες չպիտի ասենք, մենք չենք զանգելու ձեզ, բայց դուք հասկացեք, ինչ պիտի անեք։ Սա ամենասարսափելին է, այսինքն ինքնացենզուրայի ինչ որ մոդել ստեղծել, որ պետք էլ չի նույնիսկ զանգել, այնտեղ պետք է հասկանան, դες մարդուն պիտի դատեն, արդարադատություն ինչ կապ ունի։ Վերադառնալով հարցին, ինչ սկզբնական հարցին, այսինքն այդ բոլոր գնահատականները տրվելու են, ամեն մեկի մեղավորության չափը գտնվելու է, ես հույս ունեմ, որ այն ժամանակ, ովքեր դա այդ գործընթացը անելու են, այս նման խախտումներով չեն տեսնում գործընթացը նորից անելու, այսինքն այն ժամանակ ակնհայտորեն ես հույս ունեմ ավելի լուրջ կմոտենան խնդրին, որովհետև ինչ որ մի փուլում Հայաստանը պետք է դուրս գա այս հեղեղուկից, չի կարա այս մեկը գա այնուսին պատճի հետո, այս մյուսը գա այնուսին պատճի, որովհետև դենց գտնում ենք, որ անդադար պատճի հետո խնդիր է։ Պետք է մի անգամ այս process-ը լինի մարդու իրավունքների միջազգային ստանդարտներին համահունչ,
որոշակի հաշտեցման գործընթացի ներառված են անցումային արդարադատության ճիշտ լոգիկայով, ոչ թե ինչ-որ մեկից բան վերցնենք, բան բռնագանձենք, նստացնենք, չգինեմ պատժենք, պրոցեսը պիտի գա մի հատ ինչ-որ հասարակական հաշտեցման, որ երկիրը գնա առաջ, որովհետև մենք արդեն 10 տարուց ավելա ինչ-որ բանի մեջ ենք, հոմոպտույտի մեջ ենք, այս մեկները մեկ էս կոմից, մեկ են կոմից, մեկ են կոմից։ Գերիրադարձել պետությունը այս գործի, պարոն Օրբելյան, բայց երկու տարի է քննություն կա, երկու տարի է գնում, ու ավել, երկու տարուց ավել, հիմա որած մենք ո՞ր փուլում ենք հիմա, ուզում եմ հասկանալ, այդ արդյոք այն տեղում չենք, որտեղից սկսվել է։ Չէ, մենք ինչ-որ բանի հասել ենք, թե չէ։ Չէ, մենք ցենց ասենք, այս գործը այնտեղ չի, որտեղից սկսվել է։ Ուրիշ հարց էլ եմ կրկնում, որ ի՞նչ է բացահայտվել։ Չէ, չէ, այդ տարբեր գործը որտեղ է եւ ընդհանուր բացահայտման բլոկը որտեղ է։ Ընդհանուր բացահայտման բլոկում ինձ հայտնի չի, որ որևէ բան բացահայտված լինի կամ որևէ քայլ առաջ գնացած լինենք։ Արդյոք կոնկրետ գործը նույն տեղում է, թե չէ, չէ, ամեն շաբաթ մի հատ խախտում ավելանում է, այսինքն խախտումների պանակն է մեծանում, ցավալի այնց համար, իրականում եմ ասում, երբ որ մենք ասենք եվրոպական դատարան ենք դիմում կամ միջազգային պաշտպանության այլ գործիքների, մեր նպատակը այնտեղ խախտելը չի, դու ամեն անգամ Հայաստանի դեմ են գործը խախտում, բայց ստիպված ես դու տեղ գնում, երբ որ քո դատական համակարգը, քո քնչական մարմինները, քո դատախազությունը, քո հատուկ ծառայությունները ամեն ինչ անում են, որ դու ստիպված ես գնաս այնտեղ խախտես։ Խնդիրը նրանում չի, որ մենք, ասեմ, ելի կրկնեմ, ցանկությունն է գնալ Եվրոդատարանը հաղթել։ Ես ընդհանրապես ցանկություն չունեմ Եվրոդատարանը որևէ գործ ունենամ, եւ ես արդարադատությունը կցանկանայի, որ ես դահլիճում լիներ եւ մնացած բոլոր դատարանի դահլիճներում, եւ կարիք չլներ գնալ եվրոպական դատարան կամ կրկնում եմ այլ միջազգային պաշտպանության գործիքների, բայց ստիպված ես գնում, որովհետեւ պաշտպանության այլ գործիքը կա, չկա, որովհետեւ երբ որ դու ակնհայտ ես սպիտակ բան ես ասում, նայում են դեմքի, դու ասում ես, չէ, սև սպիտակ, սպիտակ սև է։ Այ ակնհայտի մասին եմ ասում, չեմ ասում երանգների մեջ ինչ որ sɛս արդյոք սա մոխրագույնի է երանգնա թե երանգ, չէ, ես ասում եմ սև այն կասմաս, բայց իրանք չեն էլ քաշվում նրանից, որ թե դուք այդ գործով թե բազմաթիվ այլ գործերով շատանում են Եվրադատան դիմումները, շատանում են, թե շատանան իրանք, չեն էլ անհանգստանում նրանով, որ շատանում են Հայաստան դեմ հայցերը։ Խնդիրը հետևյալի մեջ է, եթե մենք դիտարկենք բացառապես իշխանական կռվի տեսակետից, միգուցե առանգստանալու կարիք չկա, մինչև որոշումը կլինի, ես հեսա իշխանության եմ կամ խոսքը չի գնում մի մարդու կամ մարդկանց մասին, այլ ընդհանուր։ Եթե մենք դիտարկում ենք պետության զարգացման տեսակետից, ինչքան գործերի քանակի շատացումը չի խնդիրը, այլ դրանց հիմնավորված քանակի շատացումն է, ինչը նշանակում է մի պարզ բան, որ մարդու իրավունքների պաշտպանության լրջագույն խնդիր ունենք երկրում հիմա։ Ես չեմ պնդիկ ավելիցի, որ մենք ինչ-որ մի ժամանակ ունեցել ենք իդեալական վիճակ, հա, որ խնդիր չի եղել ընդհանրապես, բայց խախտումների այս տեսակի, այս մոտեցման ձև ես չեմ մտաբերի, ես պրակտիկան շատ երկար չի, 2009 թվականից եմ փաստաբանական գործունեության զբաղվում, առանցում 3 տարի չեմ զբաղվել, 11-ից 14 թվական, դրանից հետո դրանից առաջ զբաղվել եմ, բայց կարամ հստակ բան անեմ, որ 17 թվականի վերջին 18-ին, երբ որ մեր մոտ գալիս էին ինչ-որ դատական գործով, համարյա 0 դեպք եմ ունեցել, որ դատարանին չվստահեմ, այսինքն մարդը գասի, բայց կարամ դա դիտանք չենք կարա, ակաշարք, բա չգիտեմ, կոռուպցիա, բա դե որ հանկարծ զանգեն ասեն, բարդագույն միլիարդանոց հարկային գործերով մարդկանց մոտ խարց չի եղել տենց, իշկնեկել են, որ պետք է գնանք իրավական պաշտպանության, գնում ենք դատարան, հիմա ամի երկրորդի մոտ հարց առաջանում, կարանք դա դիտանք, չենք կարա դա դիտանք, բա որ գամ, բա որ սենց, բա որ դատարանին մի հատ են կոմից չնշեն, բա ինչ ենք անելու, այսինքն արդեն վստահության մակարդակը կառավարությունը հասցրել է քցի նորից, կրկնում եմ, դա վստահության ընկալման մակարդակն է, դա չի նշանակում դատարանները լավ են թե վատ են, բայց վստահությունը եթե չկա, այն մնացած առանձնապես չի գործում։ Պարոն Օրբելյան, եւ վերջում կարճ ես պետք է խնդրեմ անդրադառնանք վճռաբեք դատարան դիմումներին, որովհետեւ նախ սկզբում ես որքան հիշում եմ ձեր կողմից կամ թիմի կողմից փաստաբանական կար նման համոզմունք, որ չի բողոքարկվի, որովհետեւ դա բողոքարկվելու չի, հա, բայց հետո բողոքարկվեց, հիմա ասենք ասենք բողոքարկ ներկայացնենք ցանկացած ակտի վրա, մենք ակնկալում ենք, որ չպետք է բողոքարկվի, որովհետեւ դատախազությունը պետք է ինչ-որ մի պահի հասկանա, որ իր գեր նպատակը չպետք է լինի պարոն Քոչարյանին կալանքի տակ պահել, մանավանդ մենք չտեսանք էլի արդեն քանի ամիս անցել, մի օրինակ էլ չունեցանք, որ պարոն Քոչարյանը փորձել է խոչընդոտի գործի քննությունը, եթե էլի պիտի գան ասեն ինտերվյուներ ա տվել ինչ-որ հերոստանգերությունների եւ քաղաքական ակտիվ գործունեությունը, մենք էլի հետ են գալիս նոր քննդրին, երբ որ մենք բարձում ենք քրեական դատավարության օրենսգիրքը, ու մենք այդ քննդիրը բարձրացրել ենք ոչ առաջին անգամ, հիմա հույս ունեմ այդ քննդիրը վճռաբեք դատարանում վերջնական եւ վերջնակետ կստանա,
Ունենք պրակտիկա դատախազության բողոքները կալանքի հարցով, վճռաբեկ դատարանը քննել է 50-ից ավել, ունենք այս ինչքան նայել են որոշումները, դեռևս 0-1 կոդով, այսինքն մեր դատականների մեջ։ Բայց երբ որ կարծում ենք, ով կարա բերի վճռաբեկ բողոք, ընդ էլ տող լրացումը, վճռաբեկ բողոք կարա բերի դատախազը, օրենքով սահմանված դեպքերում։ Իսկ օրենքով դատախազության մասին օրենքում եւ քրեական դատավարության մասին օրենքում կալանքի հարցով վճռաբեկ բողոքելու բողոք բերելու իրավունք չի նախատեսել։ Այդ մի հարց։ Տուժողների հետ կապված, հենց վճռաբեկ դատարանը, Վահե Գրիգորյանը, երբ որ վճռաբեկ բողոք էր բերել դերևս միջդատական վարույթի շրջանակներում, երբ որ դեռ ներկայացնում էր տուժողներին, վարույթ չի ընդունել, ասելով, որ տուժողը շահագրգիռ չի կալանքի հարցով բերելու վճռաբեկ բողոք ընդհանրապես, այսինքն այդ մասն էլ է դուրս գալիս։ Եվ հետևաբար կառուցակարգը հետևյալն է, առաջին հատվածային դատարանը պետք է որոշում կայացնի։ Կարա կալանավորի, կարա ազատ արձակի։ Եթե կալանավորեց, դու իրավունք ունես դա բողոքարկել վերակնից դատարան եւ հետո վճռաբեկ դատարան, եթե ուժի մեջ թողեց, արդեն այն սահմանափակ ընկերով մարդու իրավունքների օրենքի միատեսակության եւ այլ հարցերով։ Եթե առաջին հատվածային դատարանը չկալանավորեց, դատախազությունը բերեց վերակնից բողոք եւ վերակնից դատարանը կալանավորեց, անձը ունենում է մի հատ իրավունք սա բողոքարկել, որովհետեւ կալանքի որոշումը պիտի անձը կարողանա բողոքարկի։ Եվ եթե կառուցակարգը վերակնիչը որոշեց կալանավորել, խնդրեմ, բողոքարկի վճռաբեկ դատարան։ Դատախազությունը, եթե կարողանում է բողոքարկի վճռաբեկ դատարան, առաջանում է մի շարք տեխնիկական խնդիրներ եւ խնդիրներ, երբ որ դատախազությունը բողոքարկում է վճռաբեկ դատարան ու վերակնիչը որոշել է կալանք չկա, այսինքն գրավաթույլ դատրել, արդյունքում ստացվում է վճռաբեկ դատարանը պիտի կալանավորի, որտեղ ինքը իրավունք չունի հետողարկի, ինքը պիտի որոշում ընդունի, ինչքան էլ ինքը պնդի այս իրավունք ունեմ, ինքը պարտավոր է որոշում ընդունի, տունիկ-տունիկ չպիտի խաղացվի այդտեղ, միա դու որոշի, հետո ես որոշեմ, հետո դու, կստացվի, որ ինքը բողոքարկելու հնարավորություն չի տալիս։ Եվ դրա համար օրենքը շատ հստակ արձանագրել է, այս ոչ թե ասում եմ, տես լավ կլիներ, ասում եմ, ինչ որ գրված է օրենքում, իսկ իրավունք չունի, ոչ թե կարող է, չի կարող, այլ չունի իրավունք, բողոքի վճռաբեկ դատարանը պետք է ասի, դու իրավունք ունես բողոք բերելու, չեմ ընդունում վարույթ, ինչու՞ չի ասում, դե հիմա ժամկետը կլրանա, կտեսնենք ինչ որոշում կընդունի, ժամկետը ինչքան է, 3 ամիսը լրանում է, մի քանի շաբաթ ունենք դեռևս, մոտ մի ամիս ենք ասենք, հա ունենք բանը, վերադառնում պրակտիկա կա, որ ընդունել են վարույթ, բայց դա դեռևս չի կարող իմ քանդի անալ, որպեսզի հիմա չասեն, այլ սխալվել ենք այն ժամանակվա պրակտիկայից, հիմա այսպես ենք մեկնաբանում։ Ամենապարզ օրինակը մեր գործերում, նախկինում գործերը մակագրվում են ձեռով, մենք հասանք նրան, որ օրենքի պահանջը այն է, էլեկտրոնային մակագրություն գործում է, կալանքի վերակնից դատարանի գործերի մակագրության մասին է խոսքը գնում։ Բայց մեկ անգամեն դատավորին, որ իրենք ու այդտեղ ես ասենք ասեմ, հիմա եթե դեռ կլինի միջամտություն, պետք է հետապնդման հետապնդման մարմինները զբաղվում, բայց փաստը մնում է փաստ, որ նախկինում արվում էր ձեռով, մենք հասանք նրան, երբ որ մենք բողոքը ինչ որ մենք առաջին անգամ չենք վերել, որտեղ չենք մտածել այդ հարցին, հետո երկրորդ անգամ որ եկանք վերականգնի, ասենք հենց մի վարքյան սպասի մի հատ նայենք, նայեցինք, ասենք հա էլեկտրոնային պետք կլինի, եկանք բողոքել դատախազությունը, ասա քիչ էս միջև հիմա ասել, ասում եմ միջև չեմ մտածել, առաջին անգամ էստեղ մտածեցինք, որ իրականում օրենքը հետա պահանջում, եթե ոնց պարոն Ալմյանը մի անգամ դեր ներկայացրեց, ասաց, այն բաղին ժամանակ մարդու մանդակում են պահում, մտքով չէր անցնում, որ կարա դա հդիտվի անմարդկային վերաբերմունք, հետո մեկ էլ մի անգամ ասաց, բայց մանդակում պահելը իրոք նորմալ չի, մարդու պահանջ բերեցի, հանեցի մանդակները, տենց է առաջին անգամ ինչ որ բան մտածում ես, հիմա մենք մի քանի անգամ ասել ենք, հիմա շատ ավելի հստակ են կարողանալ, վճռաբեկ դատարանը դատախազության բողոքը վարույթ ընդունելու իրավասություն չունի, որովհետև վճռաբեկ դատարանը դատախազությունը իրավունք չունի այս ակտերը բողոքարկել։ Իսկ այն փաստը, որ վճռաբեկ դատարանը պիտի ապահովի միատեսակությունը, դեռևս չի տալիս դատախազությանը իրավունք բողոք բերելու։ Այդ նույնը կլիներ, եթե Երևանի պետական համալսարանի իրավաբանության ամբյոնը բողոք գրեր, ասել միատեսակության համար շատ կարևոր է։ Ինքը որպես սուբյեկտ էս գործում չկա, չի վերում, նույնը դատախազությունը չի կարող բերել բողոք։ Էլ եմ ասում, կա։ Դա բայց ինչու է տանում, այդ արդեն մարդիկ պրակտիկան ռեսուրս են ծախսել այդքան։ Պրակտիկան են աղել, որ տարել են բավականին շատ եւ ընդունվել է բավականին շատ, բայց կրկնում եմ, օրենքը հստակ նախատեսում է, որ չպիտի տարվի, իսկ դատական քննության ժամանակ էլ ավելի պիտի չտանի։ Հիմա ինչ են տանում, դա ուրիշ հարց է, որ մտածում են, որ պիտի վարույթ ընդունվի։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն։ Շնորհակալություն։